Ցույցի եթերում վերնատումն է, ես Նազելի Օհանյանն եմ։ Մենք այսօր խոսելու ենք հեղինակային երգի, պոեզիայի եւ սոցիալ հասարակական պատասխանատվության մասին։ Իսկ զրուցակիցս երգահան Բարդ ակումբի հիմնադիր Վախթանգ Հարությունյանն է։ Շնորհակալություն Վախթանգ մեր հրավերը ընդունելու համար։ Ողջույն Նազելի։ Երկու տասնամյակ եւ ավելի յուրաքանչյուր տարի մենահամերգ եք ունենում, այս տարի նույնպես մարտի 1-ին պատրաստվում է ձեր հերթական համերգը։ 29-ին իհարկե, բայց քանի որ հաջորդիվ 28-ից հետո հաճախ չի լինում, որ փետրվարի 29-ն է լինում, այնպես որ դա կապված է ձեր տարեդարձի հետ։ Հա, դա կապված է այն օրվա հետ, որ մի քիչ ավելի թեթև անցկացնելու համար որոշել եմ ինչ-որ մի ձևաչափ եմ գտել եւ դրանով բավարարում եմ։ Եվ շարունակենք իմ հարցը, ինչպես դուք յուրաքանչյուր տարին, այսպես եք բնորոշում, ամփոփում եք տարին ու ինչ-որ տխաշվետվություն եք ներկայացնում եւ շատ հետաքրքիր է, թե այդ հաշվետվությունը ինքները ձեր առաջ են աղիվ առաջ, թե հանդիսատեսի։ Առհասարակ առաջին ինձ եւ իմ արջև ունեմ խնդիր ինչ-որ բաներ ամփոփելու, եւ քանի որ տարին մեկ անգամ կարիք ունեմ ինքս գոնե մեկ անգամ անդրադառնալու են ամեն ինչ 365 օրում տեղի ունեցել ինձ հետ, այդ օրը հրաշալի հնարավորություն է թևակոխելու հաջորդիվ նոր մարտահրավերների տարածք։ Այնպես որ ինձ համար կոնկրետ փետրվարի 29-ը կլինի, թե հաջորդ օրը կլինի, այդպիսի մի արձանագրության օրը 365 օր արձանագրելու համար։ Իսկ շատ են տարբերվում տարիները իրարից։ Տարիները այդքան չէ, ինչքան օրերը, երևի թե։ Որովհետև երբ որ արձանագրում ենք, որ թվում է, թե անցած տարի էր, բայց պարզվում է արդեն 10 տարի անցել, հետևաբար օրերը շատ ավելի կարևորված են դառնում, քան տարիները։ Վերջին տարիներին Բարդ ակումբի բոլոր համերգները բարեգործական են, թվում է, թե համերգը միջոց է սոցիալ-հասարակական գործունեություն իրականացնելու համար, եւ կարելի է ենթադրել, որ այստեղ երգը, ասելիքը կամ պոեզիան իրեն ինչ-որ տեղ սպառել է կամ առհասարակ պահանջարկ չունի։ Ոչ, իհարկե, խոսքս մի քանի ուղումներ անենք, վերջին մի քանի տարին չէ, որ Բարդերի ակումբը զբաղված է նմանատիպ գործառնություններով, ավելի քան 10 տարի է, որ մենք դրանով զբաղվում ենք։ Պարզապես վերջին մի քանի տարին է, որ կարիք կա դրա մասին նաև բարձրաձայնելու։ Միգուցե ինչ-որ չափով վարակելու հանրության այն ակտիվ մարդկանց եւ կազմակերպություններին, ովքեր պիտի մասնակից դառնան, որ մեր միջավայրը անկալելի լինի եւ միասնական դառնա։ Եվ վերջին մի քանի տարին պարզապես ամեն ամիս կամ ամեն շաբաթ այդ համավարակի ժամանակահատվածում ամեն շաբաթ էր, հետ պատերազմյան ժամանակահատվածում նույնպես ամեն շաբաթ էին կանում համերգներ, եւ դա ուղղված էր կոնկրետ հանրային տիրույթում ակտիվ գործունեությամբ զբաղվող հասարակական կազմակերպությունները ներկայացնելու եւ աջակցելու։ Եվ Բարդերի ակումբը պարզապես լծվեց ամեն շաբաթ այդ հանրային հարթության մեջ ներկայացնելու ինչ-որ մի կազմակերպության, որ 100% աշխատանքով է զբաղված։ Իսկ ինչու է դա կարևոր։ Կարևոր է, որովհետև միասնականությամբ մենք կարող ենք լինել շատ-շատ ավելի որակապես լավը։ Եվ եթե պատմության ժամանակագրությունը վերցնենք հայոց, ապա մեր միասնականությունը երբեք չի բեկվել եւ անպարտելիություն է ունեցել։ Եվ ճիշտ հակառակը տեղի ունեցել, երբ որ մենք բեկվել ենք, երբ որ աղճատել են տարբեր տեսակետներով եւ այլն եւ այլն։ Իսկ այդ միասնականությունը արդյոք դա պետության գործերին միջամտելու ինչ որ մի Ոչ, ես կարծում եմ, որ հանրությունը եւ հանրային միտքը պարտավոր է պատվեր որպես իջեցնել թե պետության, թե կառավարության համար։ Երևի թե մի 10 տարի առաջ պետական պաշտոնյաներից մեկը սահմանամերձ գոտում նմանատիպ մի արտահայտություն արեց, ասեց, ինչ պարտադիր է սահմանի վրայի դպրոց գնան այս երեխաները, թե ինչն է շրջկենտրոն։ Ամենաապապետական միտքը, որ կարող էր հնչել պետական գործչի կողմից։ Եվ ես կարծում եմ, որ նման դեպքերում հանրությունը եւ հանրության ակտիվ, հա, սիգմենտը, դա կլինի արվեստագետները, թե մտավորականները առհասարակ, պարտավոր են իրենց ձայնը բարձրացնելու, որ դա այդպես չի։
Իսկ երգը, պոեզիան, այսինքն դա կարծես թե իներցիայով երկրորդ պլան է մտնում։ Ոչ մի դեպքում երգն ու պոեզիան նույն զարգերակին գտնվող հարթություններում, նույն հարության հետ զրուցելու այլ հարթության մեջ, բայց նույն ոլորտում իրենց դերակատարումը պիտի ունենան։ Եվ կարծում եմ բանաստեղծական խոսքը այդ առումով շատ ավելի կարևորված պիտի լինի, որովհետև մարդ հարարածը ավելի լավը կարող է դառնալ հենց պոեզիայի շնորհիվ։ Որ պոեզիայի? Իրական պոեզիայի, առհասարակ պոեզիայի։ Պոեզիան մեծ հասկացություն է, դե եթե խոսքը գնում է սոցիալական հարթությանը, խոսքը վերաբերում է մեր էքստրավերտ հա իրականությանը, ապա կարծում եմ հանրային խիղճը, հանրության խիղճը կամ ազգային խիղճը, ինչպես ուզում եք անունը դնենք, այդ խիղճը շատ հաճախ տեղ է գտնում բանաստեղծական խոսքով հնչելու եւ տարբեր բանաստեղծերի կողմից այդ բողոքը կարող է ներկայացվել ինչ-ինչ ձևով եւ հասնել հարությանը, որ նա արթնանա, որ նա պահանջի եւ փորձի գտնել այն ձևակերպեն պատվերը, որը պիտի հետո պետության առջև կառավարությունը իրականացնի։ Ընդհանրապես պոեզիան շատ դժվար ընկալելի է դարձել մեր օրերում, թվում է թե դուք երբեմն ինձ մոտ տպավորությունն է, որ որոշ պոետներ մնացել են 18-րդ դարի վերջ եւ 19-րդ դարի սկզբի այդ ռոմանտիզմի ժամանակաշրջանում, որոնք այդ ժամանակ նոր իրավիճակների փոփոխման դեմ էր, որպեսզի մարդը չկորցնի իր զգացմունքայինությունը։ Հիմա նման խնդիր կա մեր ժամանակներում, երբ որ ավելի շատ մեդիայի, փողի կամ տեխնոլոգիաների իշխանությունն է եւ հապես ապամարտկային անալու նույնիսկ իրավիճակ կա։ Շատ երկար ստորագետներով հարց։ Հիմքը հարցադրման ընդդեմ փոխեմ հանուն բառով եւ ամբողջությամբ հարցի պատասխան արդեն կա, գոյություն չունի, երբ որ քննադատական միտք է հասարակ հնչում, ինքը դրսեւորելու տարբեր ձևաչափեր կարող է գտնել, մենք կարող ենք հայելու տեսք ընդունել հանրության առջև եւ ամեն մեկը տեսնեն ամենը ինչ որ ինքը է, և դա էլ է այդ հանունի մեջ։ Երբ որ մենք արտացոլում ենք այսպես ասենք, արատավոր իրականությունը, այդ իրականությունը մեր ներսում էլ ասկսում դրսևորում գտնել։ Ես կողնակից եմ, որ ամեն մարդ հարարած առաջին հերթին իր ներսում սերմանի այդ հանուն բառը, և երբ անջրպետեր ձևավորելու ժամանակը գա, ինքը դուրս նետի իր ներսից և այդ հանուն բառը և հանունին տանող ինչ-որ բանաձևերով փորձի իրականությունը, իր իրականությունը կամ իր իրականության մեջ գտնվող մարդկանց փոխանցի այդ հանունի մեջ։ Ես իհարկե երկացանք ունեմ, որտեղ պարբերաբար անդրադարձել եմ նաև արատավոր երևույթներին, բայց միշտ այդ երկերի մի տունը իմ կողմից հորինված տուն, այսպես ասեմ, հորինվել է հենց այն պատճառով, որ ինքս ինձ համար ձևակերպել եմ, իսկ ես ինչպիսին է կցանկանայի տեսնել։ Եվ բանաձևած այդ ինչպիսին է կցանկանայի տեսնել, գոնե մի տան շրջանակում ներկայացրել եմ երգիս մեջ, թեպետ ամբողջ երգը եղել է այդ արատավոր երևույթների մասին։ Այսինքն ինչպիսին ցանկանայիք տեսնել այսօրվա մարդուն։ Ինչպիսին ցանկանայի տեսնել իմ հասարակությունը այսօրվա մարդուն, առհասարակ մարդարարածին, իմ քաղաքացուն։ Ի վերջո, եթե դա հայերեն լեզվով է, ավելի շատ միտված է իմ քաղաքացուն կոչով։ Եվ ինքս էլ փորձեմ այդ մարդ արարածը, որ ինձանից մի քիչ ավելի վեր կանգնած է, այդ մարդուն ավելի մոտենամ իմ իսկ երկի միջոցով։ Այսինքն մենք պիտի վերագտնենք մարդուն, ինչ որ մենք պիտի մեր ներսում այդ, այո, անընդհատ ոչ միայն վերագտնենք, այլ նաև մարտահրավերներ նետենք ինքներս մեզ, ինքներս գեներացիայի տանենք լավագույն դրսևորումները,
Եվ այն դրսևորումները, որոնք համարում ենք արատավոր, փորձենք անտեսել շատ առումներով, շնորհիվ դրա լավագույն դրսևորումների գեներացիայի, որովհետև երբ որ մենք շարունակաբար խոսում ենք միայն վատի մասին, թվում է, թե այն լավի մասին խոսացող չմնաց։ Միգուցե մենք միաժամանակ պիտի տեղը ավելի շատ լրացնենք այն լավագույն դրսևորումները, որոնք կարող են խրախուսել և որոնք կարող են դառնալ օրինակ, որպես մեթոդ։ Այսինքն մենք պիտի ունենանք ինչ-որ տեսլական։ Ոչ, մենք մեր իրականության մեջ ունենք անհամար նվիրյալներ։ Եվ ես կարծում եմ, որ հանրային լրատվամիջոցները առհասարակ պարտավոր են այդ նվիրյալների մասին շատ խոսեն, ոչ թե արատավոր երևույթների մասին անընդհատ։ Կա տենց ամերիկյան ասույթ, վատ նորությունը լավ նորություն է, հա, լուրերի համար բավականին շատ ընդունված ձևաչափ։ Ցավոք սրտի, ամենուրեք լրատվամիջոցներում սուրը և վատը ընդունվում է որպես ռեյտինգի լավագույն դրսևորում, որովհետև դրա շուրջ հավաքվում են շատ ուն կնդիրներ և այլ և այլը։ Բայց ես գտնում եմ, որ մենք պարբերաբար պիտի անդրադառնանք այն ամենին, ինչը մեզանում փարոս կարող է ծառայել, թե մարդու կերպարի մեջ, թե իդեաների տեսքով և թե արված աշխատանքի, որը այս պահին մեզ ծառայում է որպես հենակար։ Երբ որ մարդը մտնում է եկեղեցի աղոթելու, իր ոտքի տակ տարբեր կաթողիկոսների և սրբերի քարեր է տեսնում, որոնց վրայով ինքը պիտի անցնի։ Սկզբից բավականին բարդ հաղթահարելի մի բան, ինչ-որ մեկի շիրմաքարի վրայով անցնելու։ Բայց դրա մեջ բավականին լուրջ խորհուրդ կա, որ այդ մարդիկ իրանց մահվանից հետո էլ ոտքի տակ ծառայություն են շարունակում մատուցել։ Ես այդպես կարծում եմ, շատ-շատ մարդիկ կան, որոնք դեռևս շարունակում են իրենց ծառայությունը մատուցել, բայց ստվերած են նրանց գործունեությունը, ինչ-ինչ կարծում եմ հանրային տիրույթում նրանց մասին պետք է խոսել որպես ուղենիշներ, նվիրալների մասին պարտավոր ենք անընդհատ բարձրաձայնելու, որ արդյունքում այն երիտասարդը, որը ինչ-որ ուղենիշի որոնման մեջ է, տեսնի այդպիսիններին։ Իսկ դուք համամիտ եք, որպեսի հեղինակություններ ստեղծվի այդ ձևով։ Գիտեք, ես կարող եմ հիշատակել մի երևույթ, որը մեզանից մի քիչ հեռու երկրում է, Հերոսի ինստիտուտի մասին, որտեղ մարդուն հերոսացնելուց առաջ բավականին երկար ուսումնասիրություն է կատարվում, և երբ հերոսի կերպարը արձանագրվում է որպես հերոս, նրա ընտանիքի անդամները շատ մեծ ուշադրության տակ են հայտնում պետական, որ հանկարծ վրիպում տեղի չունենա իրենց ընտանիքի ներքո, ինչ պատճառով, որ հանկարծ չստվերեն այդ հերոսի կերպարի և հերոսի ինստիտուտ առհասարակ, որովհետև դա ուղենիշ է դառնում ամբողջ ազգի համար։ Ես կարծում եմ, որ ցանկացած պարագայում հերոսացնելուց առաջ պետք է նմանատիպ աշխատանք կատարվի, և հետո արդեն ամբասիր վարկը այլևս, հա, հերոսացված մարդու համար պիտի մնա և հասարակության համար նույն կերպ։ Դա, կարծում եմ, մեզանում աղճատվեց, բավականին շատ աղճատվեց, երբ նահատակը հերոսացվեց, որովհետև նահատակ, բոլոր նահատակները չէ, որ պետք է հերոսացվեն, հերոսը դա ուղենիշային երևույթ է, նա իր անձը զոհելով օրինակ պիտի ծառայի շատ ու շատ շատերին, այսինքն անսխալականության տիրույթում հայտնվելուց հետո այլևս բեկման ենթակա չէ նրա տեսակը։ Բայց հերոսների ժամանակը անցել է, կարծես ես կարծում եմ, ոչ, երբեք որ հերոսների ժամանակը չի անցել, և տա Աստված, որ նրանք, ովքեր անձնորած իրենց աշխատանքը կատարում են, նրանց մասին էլ խոսվի, և կարծում եմ ցանկացած ոք իր աշխատանքի մեջ։ Բայց ինչու հերոսացնել իր աշխատանքը անձնորած կատարող մեկին։ Որովհետև անազնական դրսևորումները դա հերոսություն է։ Այնտեղ, որտեղ մարդը անանձնական սիրով կատարում է հանրօգուտ աշխատանք, դա փոքրիկ, բայց հերոսական աշխատանք է։ Եվ մենք ունենք նմանատիպ… Ես ենթադրում եմ, որ դուք նույնպես ինչ-որ հերոսական աշխատանք եք անում, բարդակում… Ես ծառայության մեջ եմ ընդամենը, շատ լուրջ, և իմ աշխատանքի մեջ գտնում եմ, որ դա աշխատանք է, որ ես պիտի անեմ, որովհետև շատ լավ հասկանում եմ, որ համբերությամբ պետք է այն մարդիկ, ովքեր ուղենիշ են տեսել իմ անելիքի մեջ և այս ժանրի մեջ, կարծում եմ, ես նրանց համար պարզապես պիտի մի քիչ ավելի լավ հարթ միջավայր ձևավորեմ, որտեղ իրենք ավելի հեշտ անցնեն այն ճանապարհը, որը պիտի անցնեն, և դա ծառայությունը ընդհանրապես։
ոչ մի հերոսություն։ Իսկ որն է ձեր շահը։ Ես չունեմ շահ այդ առումով եւ ունեմ շատ մեծ շահ հայտնվելու այն հասարակության շրջանակում, որը կցանկանայի տեսնել 10 կամ 20 տարի հետո։ Եթերից առաջ մենք խոսում էինք հանրային եւ մասնավոր շահի մասին։ Այս պահին մենք ասացինք հանրային շահի մասին, որը մենք վերադարձանք նորից այո շահի տիրույթ եւ շատ հետաքրքիր է, թե ինչպես կարելի է համատեղել առհասարակ նյութականը եւ հոգեվորը ու նաեւ շահը, մասնավոր շահը եւ հանրային շահը։ Արդյոք դուք կարողանում եք այդ բալանսը գտնել ինչ որ իմաստով։ Այնպես չի, որ ամեն ինչում հնարավոր է դա գտնել, որովհետև ցանկացած մարդ ունի քաղցի դրսևորում եւ քաղցի դրսևորումով ժամանակ առ ժամանակ եւ պարբերաբար հղկելու եւ ավելի նուրբ դարձնելու։ Եվ երբ մենք խոսում ենք շահի մասին 20 տարեկանում, շահը լրիվայել է դառնում 30-ում, 40-ում եւ 50-ում եւ այդպես։ Մենք իմաստանում ենք, հասկանում ենք, որ մեր միջավայրը ինչքանով կարող է լինել գեղեցիկ, այնքանով մենք պիտի նրա համար անազնական սիրով ինչ որ բան մատուցած լինենք։ Հանրությունը առհասարակ կարիք ունի նմանատիպ դրսևորումների եւ միգուցե 1000-ի, հա, տարբերությամբ մի անազնական սիրով կատարված միգուցե 1000-ին կծառայի։ Եվ այս պարբերաբար համերգները, որը այսպես փող գործակցություն եք ստեղծում, հնարավոր է արդյոք, որ այդ տիրույթում ինչ-որ որոշակի նաև տուժեն ձեր շահերը, այսինքն բարդերի շահերը, երկիչների շահերը։ Ես գտնում եմ, որ բոլոր նրանք, ովքեր մասնակցում են, նրանք շատ լավ հասկանում եւ գիտակցում են իրենց մասնակցությամբ։ Եթե մենք մեր տունը շենացնելու մի փոքրիկ քար ավելացնում ենք այդ պատի վրա, ապա ինքը ծառայումա մեր տան հենակարն է, ինչպես կարա ինչ-որ մեկը դրանից տուժի։ Միանշանակ ճիշտ հակառակը ոգևորվում են ամեն նման նախաձեռնությամբ եւ ոգևորությունը լինում է ավելի ու ավելի անելու։ Իսկ մենք այս տարիների ընթացքում բավականին շատ ենք համերգներ ունեցել, թե Սամանամերձ գոտիում, տարբեր Սամանի վրա գտնվող գյուղերից սկսած, Լեռնային Ղարաբաղով եւ այլն եւ այլն, այսինքն մեր ընկերների հետ միասին բավականին մեծ նմանատիպ շրջագայություններ ենք ունեցել, որոնց մասին կարիք չի եղել շատ բարձրաձայնելու։ Միգուցե այդ ժամանակահատվածում կարիք չի եղել։ Հիմա պարզապես ընկալում եմ, որ շատ մարդիկ բաժանարար գծերով են առաջնորդվում։ Իսկ ինչ-ինչ սահմանը բոլորիս համար նույն սահմանն է։ Այդ սահմանին ապրող գյուղացին նույն մեր հայրենակիցն է։ Եվ մենք բոլորս խնդիր ունենք առաջին հերթին, ինչպիսին ենք մենք ուզում տեսնենք մեր երկիրը։ Եվ այդ մեր երկիրը, որպես մեր տուն, սկսում է այդ սահմանից։ Եվ ինչքան առողջ է այդ սահմանը, ինչքան շատ երեխաներ ու մանկապարտեզներ ու դպրոցներ կան այդ սահմանին, այնքան կարծում եմ մեր երկիրը շատ ավելի լավն է։ Եվ եթե կառավարությունը, որը նման ուղենիշներով չի առաջնորդվում, կարծում եմ պիտի վերանայի իրեն եւ հասկանա, որ դա մեր տան մուտքն է։ Ամենուր, որտեղ սահման կա, պիտի ավելի լավ ապրեն, քան քաղաքի կենտրոնում ապրող։ Պետք է շատ ավելի մեծ ուշադրության արժանանան, քան քաղաքի կենտրոնում։ Եվ եթե հնարավոր է, այնտեղ պիտի ավելի շատ թատրոն գնացողներ լինեն եւ այդ թատերական խմբերն ու համերգները պիտի այն սահմանի վրա ավելի շատ լինեն, որ նրանք ոգեորված հասկանան, որ իրանք չեն անջատվել եւ անտեսված չեն։ Իսկ դրա համար միգուցե պետք են հանրային տարբեր հարթության մեջ գտնվող եւ մշակութային եւ առհասարակ մտավորականությունը պետք է այդ մասին խոսի եւ պետք է բարձրաձայն այդ խնդիրների մասին։ Իսկ այստեղ ժանրը չի տուժում, հեղինական երգի ժանրը չի զարգանում, կարծես թե, որովհետեւ սկսում է արդեն այլ գործունեությամբ զբաղվել։ Չեմ կարծում, այդպես չի։ Չէ։ Ոչ, որովհետեւ ցանկացած երգահան ինքը շատ լավ գիտի, որ իր խոսքը ծնվում է հենց ամիջական այդ աղբյուրից,
որտեղ ժողովուրդն է, որտեղ իր ցավն է, որտեղ իր խիղճն է, որտեղ իր հոգսն է, որտեղ իր խինդն ու ծիծաղն են։ Այսինքն մենք այդ աղբյուրին մոտ կանգնած ընդամենը վերցնում ենք այդ ամենից։ Հետևաբար այդ ամենի հետ առնչվելը չի կարող մեզ հեռացնի այդ աղբյուրից։ Իսկ եթե մեր երկրում նման խնդիրներ չլիներ, սահմանի հետ կապված խնդիրներ չլիներ, սոցիալական նորմալ առհասարակ հասարակական շատ խնդրահարույց իրավիճակներ քիչ լիներ, ինչ կանեիք ավելի։ Շատ ռոմանտիկ կան չէր, բայց կարծում եմ մենք բավականին շատ մարտահրավերներ ունենք այդ մասին խոսալու համար, եւ հաղթահարված չեն անհամար հարթություններ, որտեղ մարդ արարածը պիտի ինքը իր հետ կարողանա զրույցին գա։ Եվ քանի որ դեռևս մենք ունենք նաև էքստրավերտ բավականին շատ խնդիրներ, որոնց անդրադառնալու կարիք կա, երկան ամեն երկահան իր հերթին գրում են ամեն ինչ, որ իրեն հուզում է։ Ես շատ հաճախ տեսնում եմ իմ երկի մեջ և ներկայացնում եմ երկիս մեջ և այն երևույթները, որոնք ավելի շատ իր ակունքներում մարդու ներքին ախտերին են վերաբերվում։ Եվ հենց դա է պատճառը, որ այդ ներքին ախտերի առկայությամբ ինչ-որ բան իր կյանքում այնպես չի ընթանում, ինչպես կընթանար համենայն դեպս իմ պատկերացմամբ։ Ես երևույթներին անդրադառնում եմ հենց այդ տեսակետից, բայց իմ ընկերներից շատերը անդրադառնում են նաև իրենց երկերում, թե ռազմահայրենասիրական երկեր են գրում, թե տարբեր կենթանիների կերպարների մեջ թաքցնում են մարդարարածի ախտերը և թե այդպես են ներկայացնում։ Դա ամեն մեկի ձեռքի և շնորի դրսևորման մեր ձևն է, հա, ընդունենք այսպես։ Իսկ յուրաքանչյուր տարի նոր համերգը, այսինքն նոր երգերով եք հանդես գալիս։ Համենայն դեպս այդ տարվա ընթացքում գրված երգերը նաև փորձում եմ ներկայացնեմ։ Այս տարի էլ մի շարք երգեր, որոնք գրվել են 2022 թվականին, այդ երգերը կներկայացնեմ։ Դա հենց դա է պատճառը, որ ինքը հաշվետու է, որովհետև ներկայացնելու եմ նաև այն ամենը, ինչ ես վերապրեցի այս տարվա ընթացքում և ինչը գտավ հանգուվանք մեղեդի և տեղ կգտնի նաև այս համերգի շրջանակում։ Այնպես որ ինչ կլինի, համեցեք և ունկնդրեք։ Հետաքրքիր կլիներ, որպեսզի ասենք այդ տարվա տեղի ունեցած ինչ-որ մի հետաքրքիր երևույթները նաև անդրադարձ ունենային, գուցե նաև քաղաքական, ինչու ոչ, ձեր երկերում արդյոք լինում է նման ձևաչափ։ Ինձ համար բարդ է, ես քաղաքականության դիտում եմ որպես հետևանքային երևույթ առհասարակ։ Ցանկացած հասարակություն հասունացած քաղաքացիական բարձր հասունություն ունեցող քաղաքական վերուվարներում չի մասնակցում։ Եվ հասարակությունը, այլ հարց է, որ քաղաքական գործիչները պարտավոր են իրենց գործառության մեջ հասարակության կրթության նիշը բարձրացնելու, ընկալման նիշը և այդ փոխհարաբերությունների մշակույթը ավելի ու ավելի բարձրացնելու։ Դա այլ հարց է, որ քաղաքական գործիչները, ովքեր դա չեն անում, ստորադասելով այդ ընկալումները, ցավոք սրտի շատ ավելի վատ իրականության են բերում մեզ հասցնում։ Մենք նմանատիպ երևույթների ականատես ենք եղել տարիների վեր, երբ որ ընտրությունները 5000 դրամանոց էին, և դա այն ցավն է, որ հասարակությունը դրա արդյունքում ընկալվում է 5000 դրամանոց արժեհամակարգի մեջ։ Մենք ճիշտ հակառակ ճանապարհով պիտի գնանք, ինչքան բարձր եղավ մարդ արարածի կերպարը և ինչքան արժևորվեց քաղաքացին, ինչքան արժևորված է երկիրը, հանրությունը և ամեն ինչ նման ձևաչափի մեջ շատ ավելի բարձր կլինի։ Եվ կարծում եմ դրա համար պետք է ամեն մեկը իր ջանքը գործադրի և այդ անանձնական սիրո հարթակի գալիս արդեն։ Շատ լավ, եկեք խոսենք այս համերգից, որտեղ մենք ունենք 5 րոպե ժամանակ ընդամենը, ինչ երգերը։ Մենք 5 րոպեում էլ համերգից կարող ենք խոսել, մնացած արդեն կարող ենք խոսել հարային այն աշխատանքի մասին, որը ակնկալում ենք ունենալ։
Arhasarak, քանի որ մենք խոսեցինք, որ համերգները նվիրվում են հասարակական կազմակերպություններին, ուզում եմ բարձրաձայնել հնարավորություն ունենք խոսելու սահման հասարակական կազմակերպության մասին, որ արդեն 10 տարուց ավել է, որ զբաղվում է հենց սահմանամերձ գոտում գտնվող մեր գյուղերի և գյուղացիների կյանքը ինչ-ինչ ձևաչափերում ավելի լավացնելու, տարբեր տեսակի փոքրիկ բիզնես ստեղծելու աջակցությամբ եւ այլն եւ այլն։ Կարծում եմ դա հրաշալի ձևաչափ է, որ հենց մեր սահմանը լինի գյուղացիներով ամրապնդված եւ այս համերգը կլինի նվիրված հենց եւ հասույթը, համերգի հասույթը կուղենք սահման հասարակական կազմակերպությանը։ Դա ձեր կարծիքով օվկիանոսի մի կաթիլ չէ արդյոք։ Ուզում է օվկիանոսի մեկ կաթիլ լինի, բայց թող լինի այդ մեկ կաթիլը։ Եվ կարծում եմ նրանք, ովքեր նմանատիպ կաթիլի հնարավորություն ունեն, թող իրենց կաթիլները ավելացնեն։ Դուք կաթիլ առ կաթիլ եք շարժվում առաջ, քայլ առ քայլ։ Ես գիտեմ, որ Աստծո անուններից մեկը համբերությունն է, և մենք այդ համբերությունը պիտի ունենանք և ունենանք մեր ուղենիշները, որ այդ համբերությամբ և մեր ուղենիշներով, դանդաղ քայլերով հասնենք այնտեղ, որտեղ մենք գտնում ենք ճիշտը։ Իրականում բարդերի ակումբում աբստրակտ բարերը, վերացական բարերը շատ հաճախ եմ ես լսում, հոգատարություն, սեր, կիրառական են դրանք բոլորը, և շատ կուզեի, որ հասկանալ արդյոք դրանք իսկապես կիրառական են։ Դե եթե 13 տարին ամեն ուրբաթոր համերգներով դրա վառապացույցից չեն, ապա ինչը։ Ես գտնում եմ, որ մենք եթե միայն պետք է խոսենք, ուրեմն դատարկություն է, խոսքը պետք է գտնի գործողություն, և բարդերի ակումբում ավելի քան 13 տարի ամեն ուրբաթոր հավաքվել են երգահաններ անվճար, և երիտասարդներին երգել են այն ամենը, ինչ կցանկանային տեսնել մեր ապագայում կամ ներկայում կամ շարունակության մեջ։ Դա դրա մասնակցել են 12-13 տարեկան երեխաներ, որոնք հիմա արդեն 25 տարեկան պատանիներ են, և կարծում եմ նրանց երազը և երազանքը այնուամենայնիվ շատ ավելի լավն է, քան մերը, որը չի տեսել այդ և չի ունեցել այդ հնարավորությունը։ Դա գործ է, և երբ մենք գնում ենք ինչ-որ զինվորական մի ստորաբաժանման համար երգելու և երգում ենք մեր պատկերացումը, այն ինչպիսին մենք պիտի լինենք, կարծում եմ նույն հնարավորությունն ենք տալիս նման հավատով շարունակել, պահպանել և պաշտպանել մեր երկիրը, և այդպես շարունակ, և դա գործ է։ Շատ լավ, եկեք նաև խոսենք ձեր ապագա պլանների մասին, քանի որ ունենք մեկ րոպե ժամանակ, փորձենք նաև այդ մասին խոսել, գիտեմ, որ նորից նախապատրաստում եք բարդ փառատոնի։ Եթե մեկ րոպեում, այդ մեկը մի քիչ ավելի դժվար կլինի, այնպես որ ասեմ, որ մեկնարկը տրված է, և ի ուրախություն ինձ շատ մշակույթի նախարարությունը և շատ կազմակերպություններ կան, որոնք մեզ աջակցում են, և մենք հուլիս 20-24 ընկած ժամանակահատվածում Սևանում կհավաքվենք, դա միջազգային փառատոն է, որտեղ կհավաքվեն նաև մեզ հետ, կմիանան մեզ տարբեր երկրերից երգահաններ, և մենք 3-4 օր հնարավորություն կունենանք օր ու գիշեր երգ լսելու, շփվելու և մշակութային նման իրադարձություն ենք սպասում։ Հուսամ, որ և բոլոր նրանք, ովքեր ցանկություն ունեն, թող միանան մեզ հուլիս 20-24 ժամանակահատվածում Սևանում։ Շնորհակալություն, մենք առիթ կունենանք նաև այդ մասին խոսելու, դեռ ժամանակ կա։ Շնորհակալություն, ես ռադիոլսողին հիշեցնեմ, որ զրուցակիցս երգահան Բարդակումբի հիմնադիր Վախթանգ Հարությունյանն էր, մենք այսօր փորձեցինք խոսել պոեզիայի ու նաև սոցիալ հասարակական պատասխանատվության մասին, որքանով հաջողվեց, դատեք ինքներդ։ Զրույցը վարեց Նազել Յոհանյանը, մինչ հանդիպում։